Nicol Pașiniani hetka fați, Artahoski hetka fați, hetharce petka ureg, hamapatasxan marminerin, nahandrain herostankerutyane, iev ir mamuli tsarayutyane, te vonc a patahel, vor ayn het hashvarkը, vor petka liner, asenk chigitem, qararutyan shenki kam ir lusanakari, uremen rejimov, nor 20 mi khani varkyan arach batsver, vonc a statsvel, vor hatuk et 20 ropen cam 15 ropen, ci că minchi iran, că sap, harță mești și pe ca o reng, hascanang, vor marmine, incem pe ce are el. Բայց ոչ էլ ես կարծում եմ որ դրանից պետք է մեծ ինչ-որ մի բան սարքենք էլի այսքան եւ ես կավելացնեմ պարոն Մելքումյանին տեղի է ունեցել իսկապես անընդունելի բան հիմա դա եղել է դիտավորություն թե դա եղել է ոչ պրոֆեսիոնալիզմի եւ դիլետանտիզմի արդյունք երբ որ սիգնալը կրակել են հերուստանկերություններին հա այդպես հա տելևիզիոնչիկի տերմինոլոգիայով ասած կրակել են հերուստանկերություններին ավելի շուտ եւ դա նորից եմ կրկնում չի փոխում տեղի ունեցածի գնահատականը ինձ համար դա բացարձակ կապես անընդունելի է, որովհետև տալ, ասենք, եթերից առաջ նախապատրաստական փուլը երկրի առաջին դեմքի, երկու դեպքում էլ անընդունելու է, եւ եթե դա դիտավորություն է եղել, եւ եթե դա եղել է սաբոտաժ, եւ եթե դա եղել է ոչ պրոֆեսիոնալիզմի արդյունք։ Ես երկու վարկածներից որևէ մեկը չեմ կարող բացառել, բայց ես մի բան կարող եմ ասել, ինչի արդյունքում էլ դա եղած լինի, պիտի անպայմանորեն կրեն պատասխանատվություն, այդ թվում նաեւ վարչապետի մամուլի ծառայությունը, որովհետև նրանք պետք է ամենայն մանրամասնության հսկեին ամբողջ գործընթացը։ Եվ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ պետական կառավարման համակարգում, որի մասին ես միշտ ասել ենք, այո, կա կառավարման որակի խնդիր։ Շատ տեղերում միջինի ցածր է դա, այլ ոնց ասենք, ասել ենք նորից վերահաստատում ենք։ Ձեր հարցը խնդրեմ։ Խնդրեմ, Արմենի հարց։ Երեք անդրադառնալով տեղի ունեցածին նշեց, որ պետական համակարգում նրանք, ովքեր չարաշահել են թավիշը, պետք է դուր շպրտվեն պետական համակարգից։ Ինչ է կարծում, շատ են այնպիսի մարդիկ, որոնք պետական համակարգում, որոնք թավիշը չարաշահել են եւ պետք է դուրս գան պետական համակարգից։ Գիտեք, ես անկեղծ ասած չգիտեմ ինչ է նշանակում թավիշը չարաշահել, ինձ համար դա ինչ-որ անհասկանալի ձևակերպում է, ես չգիտեմ թավշյա պաշտոնյաներ են, թե ոչ թավշյա, իմ կարծիքով պիտի ելակետը չլինի այն, դուք թավշյա պաշտոնյա եք, թե ոչ թավշյա, ելակետը պիտի լինի այն, դուք պրոֆեսիոնալ եք, թե ոչ պրոֆեսիոնալ, որովհետև թավշյա այնքան ոչ պրոֆեսիոնալներ կան, ինչի նաև արդյունքը մենք տեսնում ենք պարբերաբար, արդյունքը տեսանք նաև այդ, հա, այսպես, հա, Արտահոսքը, դիտում միտումնավոր եւ կամ ոչ պրոֆեսիոնալիզմի արդյունքում, ինձ համար ելակետը դա պիտի լինի, ինձ համար կարևոր չէ, պաշտոնյան, հա, թավշյա հեղափոխության արդյունքում ես զբաղեցրել իր պաշտոնը, թե ոչ, ինձ համար կա մեկ սկզբունք, մարդը պրոֆեսիոնալ է, թե ոչ, եթե պրոֆեսիոնալ է, պիտի մնա իր տեղում, եթե պրոֆեսիոնալ չէ, իր տեղը պիտի զիջի պրոֆեսիոնալներին, իսկ որ թավշյա բազմաթիվ ոչ պրոֆեսիոնալներ կան, ես չէ, որ պիտի ձեզ ասեմ։ Եվ հավելելով իմ գործընկերոջ ասացին, պետք է հետևյալ ասեմ, նույն ինքը վարչապետը ամիսներ առաջ, երևի 4-5 ամիս առաջ, կառավարության նիստում ասեց, որ տարբեր նախարարություններից գալիս են տարբեր ռազմավարություններ, փաստաթղթեր, այո, բան, այո, դպրոցական մակարդակի, այսինքն սա ինքը արդեն արձանագրել են, եւ շատ օրենքների նախագծերի նկատմամբ եզրակացություններ գալիս են ոչ հեռու այդ մակարդակից, որը մենք միշտ ականատես ենք լինում։